ես ուզում եք փախչել դասից, դե արի, արի օգնեմ։ Ես Կարախանյանը սիրարվեց, ուղեղին ասեց դավայ դասի դանի։ Ես մի տեսակ շատ ոգևորված ես, կարող ես սիրարվել ես։ Ես դպրոցատ եք ծիր, ես ինչ աստեք ատակում։ Եկեր Թոմասյան դուք եք։ Գոր, լավն էր բելս, սրանք է մերան զույք բերելով։ Ոտ տավ գնով երկ ես գրում, ող ոնց եմ ուզոր շուտ լսել։ Կարախանյանը կեզ սիրարվելուց հետո բարիացելը ու դպրոցի պատվելը սարքելը հանգստի սենյակ, սաղ դասատները լծվել են ու չեմ կարում փորել, հիմա պտի ինենց անես Կարախանյանը կեզանից հիաստապվի, որ այդ հանգստի սենյակը վերասնի։ Այսօր արտացի եմ հասկացել, որ սսում եմ դեղին գույնից։ Պարապությունից ինչ ասես անում ենք, շունը տիրոջը չի ճանաչում։ Ոչ թե շունը տիրոջը չի ճանաչում, այլ շունը հարձակվելով ես։ Ինե, ողջ ես ոք։ Ատում եմ տեղին գույնը, ատում եմ տեղին գույնը, ատում ես ոք։ Կյանքում ոչ մեկ իմ համար սենց հոգ չեր տարել։ Ոսկե դպրոց, երեքշաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։